բոլորիս մոտ կա սենց մի հատ ենթագիտակցական պաշտպանական մի բան, մեզ միշտ թվում է, որ դա մեր հետ չի պատահելու։ Եւ կարծում եմ, որ կարեւոր է, որ ունենանք այն բանականությունը եւ այն գիտակցությունը, որ ունենանք պաշտպանվածություն այդ հիվանդություններից։ Այդ ինչա նշանակում այդ պաշտպանվածությունը։ Անկեղծ չգիտեմ, նույնիսկ մյուս ազգերում ունենք այդ արտահայտությունը՝ դանակը ոսկորին հասնել, թե չէ, հա, բայց մեր ազգի մոտ դա շատ ավելի շեշտված է։ Ինչ չեմ սիրում բժշկի դիմել, եւ այդ հիվանդությունը արդեն իսկ արձանագրվում է շատ ավելի ուշ փուլերում, եւ երբ որ հիվանդությունը արդեն հայտնաբերվում է, արդեն միանգամից արձանագրվում են փաստեր, որոնք որ խոսում են նրա մասին, որ պետք է մեծ ծախսեր կրի այդ մարդը, սկսած վիրահատական բուժումից մինչև ոչ վիրահատական, այսինքն ճառագայթային քիմիոթերապիա, իմունոթերապիա, արդեն հասկանում է, որ ունի մեծ ծախսեր կրելու այդ հիվանդության բուժման հետ կապված։ FSA ապահովագրական ընկերությունը ներկա պահին առաջարկում է մի այսպիսի պրոդուկտ, որը որ կոչվում է OncoCare, այսինքն հենց այդ օնկոլոգիական հիվանդության ֆինանսական պաշտպանվածության պրոդուկտն է, երբ որ մարդը բացարձակ առողջ ժամանակ արձանագրված չլինելով որևէ հիվանդություն օնկոլոգիական, վճարում է գումար, որի արդյունքում արդեն ինքը ունենում է այդ պաշտպանվածության զգացումը, որի մասին ավելի մանրամասն կխոսեմ։